Բարիոր սիրելի գործընկերներ, մեդիա կենտրոնում այսօր տեղի կունենա քննարկում, նախընտրական փուլի մեկնարկ քաղաքագետների դիտարկումները հրապարակված ընտրացուցակների շուրջ թեմայով։ Ինչպես գիտենք, օրենքով սահմանված վերջնաժամկետի վերջին օրը եւ վերջին ժամին վերջապես քաղաքական ուժերը ներկայացրեցին առաջիկա ընտրությունների մասնակցության համար անհրաժեշտ փաստաթղթերը, այդ թվում եւ ընտրացուցակները եւ այդքան երկար ձգվող ինտրիգը, թե ով որ ուժի ցուցակի որտեղում է ներգրաված լինելու, այլևս սպառված է, մենք այսօր ունենք արդեն որոշակիորեն հստակ պատկեր եւ մեր քննարկման ընթացքում փորձելու ենք վերլուծել եւ կանխատեսել, թե ինչպիսի ընտրություններ են մեզ սպասվում, ինչպես ընթացքի, այնպես էլ արդյունքի առումով։ Մեր այսօրվա բանախոսներն են Ազգային ժողովի նախկին փոխնախագահ, ՀՀՇ վարչության նախկին անդամ Կարապետ Ռուբինյանը, քաղաքական վերլուծաբան Արմեն Բաղդասարյանը եւ քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանը։ Հարգելի բանախոսներ, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Այս ընտրություններից առաջ շատ էր խոսվում սերնդափոխության մասին, խոսվում էր, որ այս ընտրությունները լինելու են բովանդակային առումով նոր, սակայն ցուցակների հրապարակումից հետո շատերը նկատեցին, որ որոշակի այսպես ֆասադային փոփոխություններից զատ հիմնականում մինչ այս գործող քաղաքական ուժերի ցուցակներում հին դերակատարներն են առավելապես գերակշռում։ Խոսքը իհարկե նորաստեղծ ուժերի հիմնականում բաղկացած ելք դաշինքի մասին չէ։ Պարոն Ռուբինյան, ինչպիսին է ձեր գնահատականը եւ այնուամենայնիվ ինչու չհաջողվեց ցուցակները իսկապես ավելի շատ նոր մարդկանցով, նոր դեմքերով համալրել։ Կարծում եմ իրականում նման խնդիր դրված չէր իշխող ուժի կողմից եւ ընդամենը լոզունգեր կամ ինչ որ բարի ցանկություն կամ հասարակությանը ապակում նոշելու պես մի բան է եղել, որ սերնդափոխություն։ Ի դեպ, սերնդափոխությունը պետք է բնական ճանապարհով տեղի ունենա, այսինքն մարդիկ ծերանան, թաթերաբեմից դուրս գան եւ երիտասարդները նոր ուժով, նոր ավյունով ներս մտնեն։ Մենք տեսա բացառապես ծերանալու արդյունքում պիտի դուրս գան, այդքան պետք է սպասենք, որ Չէ, մրցակցություն պիտի լինի երիտասարդների կողմից եւ ես տեսնում եմ, որ այդպիսի մրցակցություն կա, թեկուզ եւ ուրեմն պարլամենտի ներսում շատ քիչ եւ պարլամենտից դուրս փողոցներում շատ ավելի շատ։ Իսկ ընդհանուր աժիոտաժը պետք է նախ արձանագրենք, որ այդ աժիոտաժից երկրին ոչ մի օգուտ չկար եւ հիմա մի քիչ հանդարտվել է, կարող ենք արդեն ասել, որ հաստատ որևէ օգուտ չկար, իսկ աժիոտաժի հիմնական պատճառը ըստ իս այն էր, որ խաղի կանոնները փոխվել էին եւ գործող անձանց մեծամասնությունը պարզապես տեղյակ չէր, թե այդ խաղավարը ինչ մտադրություններ ունի։ Հենց իշխող կուսակցության անդամները ինձ բազմաթիվ դեպքեր են պատմել, որ շվարած վիճակում մոտենում էին ընդդիմադիր գործիչներին եւ հարցնում էին, ինչ եք կարծում Սերժի մտքին ինչ կա։ Այսինքն իրենք էլ չգիտեին ինչ է մտադրությունը եւ իրենց ճակատագիրը ինչ է լինելու, այստեղից ելնելով այդ բանի նախնական այս փուլում բավականին մեծ խառնաշփոթ ստեղծվեց եւ մենք տեսանք, որ ինչ որ մարդիկ սուպեր ակտիվ էին եւ ոնց որ թե տպավորություն էր, որ հիմա ընտրարշավը սկսվի, ջարդելու են, փշրելու են բոլորին, իսկ հիմա ուղղակի անհայտացան թատերաբեմից։ Այս առաջին տպավորությունը սա է։ Շնորհակալություն, պարոն Բաղդասարյան, դուք ինչպիսի առանձնահատկություններ կարող եք մատնանշել եւ մասնավորապես օրինակ ծերանալու հետ կապված պարոն Ռուբինյանը հիշատակեց, մենք տեսնում ենք, որ ցուցակներ են գլխավորում գործիչներ, մասնավորապես օրինակ Լևոն Տեր-Պետրոսյանը, որը հիշում ենք նախորդ նախագահական ընտրություններից առաջ ասեց, որ առաջացած տարիքի պատճառով նա ուրեմն չի ներգրավելու։ Նաեւ տեսնում ենք, որ Սերժ Սարգսյանը այս անգամ չի գլխավորել ՀՀԿ-ի ցուցակ համեցեք։ Շնորհակալություն, նախ սերնդափոխության մասին ասեմ, սերնդափոխություն ինչու տեղի չի ունենում, այնպես ակնհայտ, որովհետև համարյա բոլոր ուժերի ցուցակները կազմում է մի մարդ իր կամքով, իր հայեցողությամբ, միայնակ նստում իր սենյակում, ինչ պիտի, նա ինքը այսինքն պիտի նախ փոխի, չէ, իր մեջ պիտի այդ սերնդափոխության միտքը ունենա, ինքը պիտի փոխի։
Ո՞վ է այդ մարդը։ Օրինակ ՀՀԿ-ում Սերժ Սարգսյան։ Չէ, Զարուկյան դաշինքում Գագիկ Զարուկյան եւ այլն։ Հիմա տեսեք, սերնդափոխություն երբ կլինի։ Երբ իշխանությունները որոշեն փոխել երկրի ղեկավարման դրամաբանությունը, չէ՞։ Եթե ամեն ինչ մնում է նույնը, ինչ իմաստ ունի փոխել, վերել նորերին, որոնք նույն բանը պիտի անեն, թող հներով կանեն։ Այսինքն սերնդափոխությունը իմաստ չունի, քանի դեռ ամեն ինչ շարունակելու են նույն ձևով, իսկ իրենք ոնց որ թե շարունակելու են նույն ձևով։ Հիմա եթե ձեր ասած ֆասադայինը, տեսեք, ասենք վերցնենք ՀՀԿ-ի ցուցակը, ամենաշատ քննարկվող։ ՀՀԿ-ի ցուցակը առաջին մի 10-20 հոգի նորմալ մարդիկ են, չէ՞։ Կրթված, հա։ Հա։ Ներկայանալի, հա, պարկեշտ։ Ասենք սենց հանցագործներ չէ։ Ահա, ասենք սենց, բայց տեսեք ոնց, ընդրական նորից գիրքը ինչ ասում, ասում է 150-րդ տեղում, 160-րդ տեղում հայտնված օրինակ մեր շատ սիրելի Առաքել Մովսիսյանը շատ ավելի մեծ շանս ունի հայտնվելու խորհրդարանում, քան 20-րդ տեղում հայտնված։ Զգացիք ինչ խափեություն։ Թվում է թե մարդը գնում ընտրում է այդ առաջի 20 հոգում, պարզվում որ ազգային ժողովում հայտնվել է 160-րդ տեղ։ Իհարկե։ Ինչ վերաբերում է ձեր ասած այդ, ասենք, ցուցակը գլխավորում օրինակ Լևոն Տեր-Պետրոսյանը, դա ական հայտ է, չէ՞, եթե որ նա չի գալու ազգային ժողով մանդատ չի վերցնելու։ Նա խաբերության մի այլ ձև է։ Չէ, դա ոչ թե խաբերության մի այլ ձև է, չէ, նա ուրիշ բան խաբերություն կլեր, եթե ասեր ես գալու եմ, բայց չգար։ Բայց բոլորն էլ գիտեն, որ չի գալու։ Իսկ դուք նշում եք, ասենք, օրինակ, ընտրում են առաջին 20-ակին, մեկ էլ 160-րդ համարում հայտնվածն է, չէ՞, պարլամենտ։ Հիմա հակի համակիրներից էլ կարող են հենց բացառապես Լևոն Տեր-Պետրոսյանի համար ընտրել, եւ ճիշտ է, կարող են հակի ցուցակն էլ ուրիշ պրոբլեմներ ունի։ Այնտեղ ուրիշ պրոբլեմներ կան, կարող եմ դա էլ ասել, ինչ պրոբլեմներ կան։ Օրինակ, տեսեք, կուսակցությունը հակը քաղաքական ուժը ունի, դիրքորոշում ունի, գաղափարախոսություն, չէ՞, նույնիսկ այդ Ղարաբաղյան հարցով, այսօրվանից արդեն Արցախյան հարցով, չէ՞, այնտեղ հստակ դիրքորոշում ունի, չէ՞, այդ ուժը։ Այո։ Հակամարտության կարգավորման վերաբերյալ։ Եվ նույնիսկ դա է դրել իր քարոզչության հիմքում, ոնց որ թե կարգախոսը դրա մասին է։ Հետո ենթադրվում է, որ ըստ այդ մեր կուսակցության ցուցակում պիտի լինեն նրանք, ովքեր գաղափարախոսության կրողներն են։ Դե հիմա ինձ ասեք, օրինակ Սեփան Դեմիրճյանը ի՞նչ կապ ունի դրա հետ։ Կարող է կարող ադարձել։ Դե ես չգիտեմ, գուցե, կամ Գագիկ Ջահանգիրը ի՞նչ կապ ունի դրա հետ, այդ գաղափարախոսության հետ։ Այդ տեսնում եք, քաղաքական ուժը հանդես է գալիս ինչ-որ գաղափարախոսության, ցուցակում հայտնվում են նրանք, ովքեր դրա հետ կապ չունեն։ Հա, ճիշտ եք ասում, սա էլ մոլորեցնելու մի ուրիշ ձև է։ Մոլորեցնելու մի ուրիշ ձև է, ասենք Գագիկ Ծառուկյանի այդ լայն կոնսոլիդացիան, իբր թե որը չկայացավ, չէ՞։ Սերյան Օհանյան, Վարդան Ոսկան, դաշինքը ընդհանրապես անհասկանալի է, թե ինչ է, սկզբում ինչ էր, հետո ինչ դարձավ, մի խոսքով ամեն մեկը իր ձևով, դրա համար եմ ասում, այս ընտրություններում շատ խառը վիճակ է, շատ։ Նախ հայտնի չի, որ ուժը ինչ է ուզում, հետո հայտնի չի, որ ուժը ընդհանրապես իրենից ինչ է ներկայացնում։ Հայտնի է միայն նպատակը, վերցնել մանդատին, մտել ազգային ժողով, վերջ։ Այլ նպատակ չի երևում։ Պան Բադալյան, ձեր դիտակումները։ Ես կարծում եմ սերնդափոխության առանցքային խնդիրներից մեկը պետք է լինի այն, որ ի հայտ գա այն սերունդը, որը, այսպես ասած, ներկա սերնդին դուրս կմղի ասպարեզից։ Իմ համոզմամբ, մինչև չլինի այդ հայրերի և որդիների բախումը ցանկացած կուսակցության մեջ, որևէ սերնդափոխության, էական, առարկայական սերնդափոխության մասին մենք չենք կարող խոսել։ Որովհետև գործնականում մենք առանձին կարող ենք դիտարկել թե իշխանությունը, թե այլ կուսակցություններ։ Գործնականում Հայաստանի ամբողջ քաղաքական դաշտը, մինչև հիմա գործած սուբյեկտների գերակշիռ մեծամասնությունը, եղել են անարդյունավետ քաղաքական սուբյեկտներ։ Հետևաբար սերնդափոխության կարիք կա ամենուր, և ամենուր այդ սերնդափոխությունը էական կարող է լինել, եթե տեղի ունենա այդ սերունդների բախումը։ Այսօր որևէ կուսակցության, որևէ քաղաքական միավորման մեջ խոսքը այն կուսակցությունների ուժերի մասն է, որոնք մինչև հիմա եղել են, նոր չեն, չկա այդ բախումը։ Եթե գալիս է նոր սերունդ, գալիս է, այսպես ասած, հայրերին շարունակելու, այդ նոր սերնդի հիմնական ֆունկցիան հանդիսանում է հայրերին արդարացնելը, հայրերի պաշտամունքը խորացնելը։ Այս պարագայում սերնդափոխությունը ընդհանրապես մի ձևական հասկացություն է, որը նաև հենց այդ քաղաքական ուժերի համար, այսպես, գծված է մեջտեղ, որ մենք սերնդափոխության կողմնակից ենք, իրականացնում ենք, իշխանությունը իր մասով, իր խնդիրների մասով է դա իրականացնում, մնացած ուժերը իրենց մասով, բայց երբ գալիս է արդեն կոնկրետ քաղաքական ակտերի ժամանակը, մենք տեսնում ենք, որ նույն մարդիկ, նույն դեմքերը գալիս են առաջին պլան և գնում են այդ ակտերը իրականացնելու։
Շնորհակալություն, ամեն դեպքում կան ներգրաված ուժեր, որոնց ցուցակներում, հա, նոր հանրությանը հայտնի, ոչ այդքան հայտնի դեմքեր կային, եթե փորձենք անդրադառնալ նորաստեղծ քաղաքական ուժերի կամ առաջին անգամ ընտրություններին այդ կազմում մասնակցող ուժերի ցուցակներին, ասենք օրինակ ելք դաշինքի ցուցակը, ասենք օրինակ ազատ դեմոկրատներ կուսակցության ցուցակը, այ ձեր գնահատմամբ ընդհանրապես ներկայացված ցուցակներից որը կարող է ավելի մրցունակ լինել այս տեսանկյունից, հենց նոր դեմքերի տեսանկյունից, կարծում եմ անհամեմատ իհարկե ելք դաշինքը, այնտեղ ակնհայտ է, որ նոր դեմքերը ավելի շատ են, քաղաքականության մեջ նոր մարդիկ, նոր անուններ ավելի շատ են, բայց էլի կրկնում եմ, նույնիսկ ելք դաշինքը դեռ պետք է ցույց տա, որ իր արդյունավետության առումով այդ սերնդափոխություն իրականացվածը էական, առարկայական նշանակություն ունի, ոչ թե ընդամենը անուններ են, որոնք նոր են հայտնվել քաղաքական դաշտում. Այս իմաստով իհարկե դեռևս շատ մեծ սպասելիքներ այդ անուններից ունենալ պետք չէ, բայց նրանք իհարկե դեռ պետք է ցույց տան, որ սերնդափոխությունը որակապես, էապես, իսկապես տեղի ունենում, ոչ միայն անուններ. Պան Բաղդասարյան, ձեզ որ ուժի ցուցակն է առավել մրցունակ? Մրցունակ, եթե առաջկա ընտրությունների ցուցակների մրցակցություն լիներ ըստ դեմքերի, ես կարծում եմ հասարակության 90%-ը ոչ մեկին ձայն չէր տա, որովհետև իսկապես այնտեղ հիմնականում հին դեմքեր են. Ցուցակը պիտի ցույց տա գաղափարախոսություն, չէ՞, դա էլ չկա. Ինչու եմ տեսեք, օրինակ կոմունիստները մասնակցում են, հիմա ինչ նրանք պիտի ասեն, նրանք գալիս են կոմունիզմ, կառուցենք Հայաստան։ Այդպես չի, չէ՞։ Այսինքն անունը կարծես թե գաղափարախոսություն ենթադրող է, բայց այդ ուժը ոչ մի նոր բան չի ասում։ Չէ՞։ Բայց եթե վերցնենք, այսինքն սերնդափոխությունը ոչ թե քաղաքական ուժերի մեջ է լինում փաստորեն, այլ քաղաքական ուժերի ցուցակում է լինում։ Հայտնվում են նոր անուններով ուժեր, որտեղ հիմնականում հին դեմքեր են։ Երիտասարդության ներգրավվածության առումով, այո, երկու հիմնական ուժ կա, ելքը և կոնգրեսը, որտեղ ես ցուցակնել եմ, այնտեղ է լիքը նոր երիտասարդ դեմքեր կա։ Այո, ազատ դեմոկրատների ուղղակի չեմ ծանոթացել ցուցակին ամբողջ, միայն առաջին մի քանի անուններ եմ նայել։ Այդ առումով, իհարկե, այո, այդ երեք ուժերն են, որ երիտասարդ դեմքերով են հանդես գալիս, բայց խնդիրը դեմքերը չէ, խնդիրը ասելիքը պիտի նաև նոր լինի։ Խնդիրը դրան հասնելու ձևերը պիտի նոր լինեն, թե անընդհատ չի կարելի ասել, չէ՞, պայքարում ենք կոռուպցիայի դեմ, 20 տարիա պայքարում ենք, եւ ի՞նչ արդյունք։ Այսինքն պիտի եւ ասելիքը նոր լինի, եւ դրան հասնելու մեթոդները նոր լինեն։ Օրինակ այս առումով Ծառուկյան դաշինքը, հա, ի՞նչ նոր ասելիք կարող է ունենալ, եթե դիտարկենք նրան ցուցակի առաջին տասնյակը։ Այն նույն ասելիքը, ինչ բոլոր մյուսները, պիտի գան ասեն, պիտի այնպես անենք, որ ժողովուրդը լավ ապրի։ Ահա են ասում են իրենց այդ 15-ը։ Այսինքն եթե մենք այդպիսի էքսպերիմենտ անենք, դնենք ուսակցությունների կարգախոսները, շարքային մեկին ասենք արա կռահեք, որը որ մեկինը չեն կռահի, բոլորը նույն բանն են ասում, համարյա, բոլորը նույն բանն են ասում, ի՞նչ տարբեր բառերով։ Չէ, Արթուր Բաղդասարյան, ինչ ասես, նոր վերածնում, դաշնակցի ասում են նոր սկիզբ, նայում լսում հիանում ես ուղղակի, բոլորը նույն բաներն են ասում, եւ բոլորը շատ հին ժամանակներից են այդ նոր բաները ասում։ Այնուամենայնիվ այս անգամ փորձագետները նշում են, որ կա մեկ կարևոր առանձնահատկություն, վերջերս շատ մոդայիկ դառած ձևակերպմամբ օդիոս դեմքերի ներգրավվածության նվազեցման, ուրեմն ակնկալիքը, որը ձևավորել է այս նոր ընտրական կարգը, եւ ռեյտինգային ցուցակով հիմնականում տարբեր տեղերում հենց նույն կուսակցությունից առաջադրվում են այսպես կոչված այդ օդիոս դեմքերը, եւ ակնկալիք կա, որ նրանց միջև մրցակցության արդյունքում նրանց ուրեմն քանակը առաջիկա ազգային ժողովում նկատելիորեն կկրճատվի։ Արդյոք սա այսպես դրական արդյունք չէ համարում այս փոփոխությունների, որոնց ի դեպ դուք դեմ եք։ Նախ սերնդափոխության մասին մի նոր միտք ծագեց, ուզում եմ իսկ այնուամենայնիվ բնության օրենքն է, եւ պարոն Բադալյանը ճիշտ է ասում, պետք է գան չէ նորերը, բայց եկել են այդ նորերը, ինչի՞ չէ ինքնահարթ արդյունք։ Եթե մրցակցությունը լիներ քաղաքական, ապա բնական է, որ վաղուց այն հին ոսկրացած, այսպես կոչված էլիտան վաղուց պարտված կլիներ, չէ՞, բայց քանի որ մրցակցությունը փողի դաշտում է, հա, զորբայության դաշտում է, կապերի ինչ-որ
դաշտում է։ Բնականաբար երիտասարդները այնտեղ ուղղակի սկզբանե պարտված են, որովհետև ոչ փող ունեն, ոչ առանձնապես կա, բայց ունեն փայլուն միտք, ունեն փայլուն քաղաքական գաղափարներ, որոնք չեն կարողանում պանանեն, հա։ Բայց ես օրինակ ՀՀԿ-ում Վիգեն Սարգսյան, Արփինե Հովանիսյան, Տարոն Մարգարյան ու երիտասարդները, որոնք երկուսը կուսակցական գործունեությամբ այսպես մեծ դաշտ չեն ունեցել դրսևորվելու, հիմա նրանց տրվում է հնարավորություն։ Հիմա այդ նոր հնարավորությունը տրվեց եւ այդ ֆասադը մի թեթեւ փոխեցին, ինչի համար։ Հենց այդ բանը հաշվի առնելով, որ հասարակությունը պարզապես զզված էր այդ օդիոզ դեպքերից, հա, եւ այս ընտրական օրենսգրքի փոփոխություն անողները կամ անողը, չգիտեմ ով է, օցի խելք են ունեցել, որովհետեւ արդեն բոլորս ենք հասկացել, չգիտեմ, այն սկզբից փառաբանողները, հետները նստող ինչ-որ բանակցողները, որ ասին ինչ-որ հաջողությունների ենք ասել, չգիտեմ, հասկացել էին, թե չէին հասկացել, բայց հիմա արդեն պարզ է, որ ուղղակի այդ ոցիոս դեմքերին բանից ցուցափեղկից հեռացրել են մի կողմ, բայց հիմնական աշխատանքը թողել են իրենց վրա եւ հիմնական շանսերն են իրենց պահպանել են։ Հիմա մի քիչ կկրճատվի, թե չի կրճատվի, ինձ թվում է դա էական չի, որովհետև հասարակության համար էականը այնուամենայնիվ գործող իշխանություններից որքան հնարավոր է շուտ ազատվել, հա, ոչ թե բանը օլիգարխների թիվը կրճատել, այսինքն օլիգարխների թիվի կրճատումը կարելի ասել գնահատել որպես թեթև դրական առաջընթաց, բայց երկրի համար դա առաջընթաց չի ապահովել։ Ընկալություն այդ իշխանությունից ազատվելու հրամայականը, որի մասին դուք նշեցիք, պարոն Բաղդասարյան, այս ընտրությունները նկատելիորեն տարբերվում են նախորդ ընտրություններից առնվազն մի քանի, որովհետև կարծեք թե չկա արմատական ընդդիմադիր հռետորաբանություն։ Իհարկե, որոշ ուժեր ասում են, այո, իշխանապողությունը պետք, ընդ որում տարբեր դաշինքի տարբեր ներկայացուցիչներ տարբեր տոնայնությամբ են ասում, բայց այն արմատական հռետորաբանությունը, որը կար օրինակ 2012 թվականի ընտրություններից առաջ իշխանապողության պահանջի, այսօր չկա։ Սա ինչպես է գնահատում եւ ինչպես կանդրադառնա ընտրությունների ընթացքի եւ արդյունքի վրա։ Նախ ասեմ, որ համաձայն չեմ ձեզ հետ, որտեղ ընտրաշավը նոր է սկսում, ես վստահ եմ, մենք շատ արմատական հռետորաբանություն կլսենք, ընդ որում համարյա բոլորից, այսինքն խոսքը այդ իմիտատիվի մասին չէ, դրան չի նախորդել ինչ-որ պրոցես, որը հասարակության համար վստահելի լինեն։ Ես հասկանում եմ, դուք ասում եք ընդդիմադիր հստակ բևեռը չի ձևավորվում, այո, չի ձևավորվում, ճիշտ է, բայց դա հռետորաբանությանը չի խանգարում։ Եթե մենք հռետորաբանության ենք նայում, ամենաանդիմադիր ուժը հանրապետականն է, ամենաշատը իրենք են քննադատ, եւ բոլորն են քննադատ։ Այս ընտրությունները, այս առումով, առանձնապես չի տարբերվելու նախորդ բոլոր ընտրություններից, չի տարբերվելու, դա ինչ-որ իմաստով տարբերվելու է միայն դեպի վատը, որովհետեւ այդ ձեր ասած այդ բևեռները չկան, որոնց միջև հասարակությունը պիտի ընտրություն կատարի, դրա համար հասարակությունը ընտրություն է կատարելու փողի միջև, բայց սա փողի պայքար չի լինելու, հասկանում եք, այսինքն այնպես չի, որ երկու ուժ պայքարելու են, թե ով ավելի շատ փող կտա մարդկաց, ոչ, որովհետև իշխանությունները թույլ չեն տա, որ բոլորը հավասար պայմաններում փողը բաժանեն, իշխանությունները իրենք կբաժանեն, ուրիշներին թույլ չեն տա, եւ դա կանեն, կարծում եմ, ուժային կարուստների միջոցով, առաջին հերթին ոստիկանության միջոցով, դրա համար էլ եթե դուք ինձ հարցնեք ամենա էական տարբերությունը ո՞րն է լինելու նախորդ։ Ես կասեմ, ամենաէական տարբերությունը լինելու է ոստիկանության դերի մեծացումը, ուժային կառույցների մեծացումը։ Նրանց արդեն ակնհայտ է, որ այդ մեծանումը, հիշում եք, մի քանի տարի առաջ ոստիկանապետը ասում էր, Կոտայքի մարզը միացնելու եմ Հայաստանին, հիմա ասում է Արատի մարզը միացնելու Հայաստանին, չէ՞։ Այսինքն ոստիկանությանը ուղում են այնտեղ, որտեղից վտանգ են տեսնում, եւ ոչ թե քարոզիչներին են ուղում։ Բայց ինչ, ուրեմն Ծառուկյան դաշինքին լիմիտ չի հատկացվի։ Լիմիտ գուցե հատկացի, բայց թույլ չեն տա, որ չէ, որովհետեւ եթե ասացիք, որ թույլ չեն տա մնացածներին, այդ նշանակում է Ծառուկյան դաշինքը կտապալվի։ Իհարկե կտապալվի, իհարկե կտապալվի, վերացնունդը կտապալվի։ Ես կարծում եմ, երբ ընտրությունների արդյունքները հրապարակեն, հասարակությունը կզարմանա բավականին, որովհետև Ծառուկյան դաշինքի ձայները ավելի քիչ կլինեն, քան ընդհանրացի կարծել հասարակության։ Ավելի քիչ կար։ Հենց այդ պատճառով։ Միայն փող բաժանելը չի, նաև այլ լծակներ կիրառելը, ադմինիստրատիվ ռեսուրսներ կիրառելը, այդ ընդեղ էլ կան, չէ՞, այդ ռեսուրսներից։ Վախեցնելը, ահաբեկումները, սկսվել է, չէ՞, գործընթացը։ Տեսեք, Օսկանյանի տղային հանկարծ հիշեցին, որ
նա ինչ-որ մեկին, ով իրեն փողեր պարտ, մեքենայի մեջ տարել սպառնացել է, դրա համար կալանավորեցի։ Պատկերացնում եք ինչ կլինի, թե Հայաստանում կալանավորեն բոլոր նրանց, ովքեր սպառնում են օրինակ դիմացինի ակաժները քաշել։ Բայց ես այդ հաղորդագրությունը, ես հաղորդագրությունը նայեցի այդ էջ մեղադրանքը։ Ասում եմ, նստացրել է մեքենան, դուրս ներսից փակել, ասել է ակաժները թե քաշել։ Եվ դրա համար երկու օկու կալանավորեցին, պատահաբար ուղղակի այդ նախադրական փուլում։ Այդպիսի բաներ կլինեն, դրա միայն փող բաժանելը չի, այսինքն տարբեր լծակներ կիրառելը թույլ չեն տա։ Պան Բադալյան, համակարծիք եք, որ ուրեմն փողի պայքար չի գնալու, և եթե փաստորեն փողի բաժանելու մրցակցություն չի գնալու, գաղափարների մրցակցություն չի գնալու, ինչպես նշեցիք, այդ դեպքում ինչի մրցակցություն է գնալու? Ես կարծում եմ ոչ մի բանի մրցակցություն չի գնում, մրցակցություն պետքա գնա ում միջև, այսինքն ով ա մրցելու ում հետ, որևէ ընդդիմադիր կուսակցություն իշխանության հետ, մրցակցություն եթե լինի միայն ընդդիմադիր ուժերի միջև միմյանց հետ մրցակցություն, այսինքն ով ավելի շատ կհավաքի կամ ով ավելի շատ կհամոզի կամ կստիպի իշխանությանը մի քանի տոկոս ավելի շատ հանդուրժել իրենց, քան մեկ այլ ընդդիմադիր ուժի, ուրիշ որևէ մրցակցություն ես չեմ կարծում, որ տեղի է ունենալու, որովհետև չկա ամենաառանցքայինը մոտիվացիան այդ մրցակցության, եթե բոլորի համար պարզ է, որ օրենքը չի որոշելու ընտրական մեխանիզմը, եթե բոլորի համար պարզ է, որ իշխանությունը վարչական ռեսուրսները գործադրելու է և ընդորում անարգելու անպատիժ մեծ հաշվով, այդտեղ ինչ մրցակցության մասին կարող է խոսք լինել? Իհարկե կիրառվելու է թե փողը, թե սպառնալիքը, թե վարչական, ամեն ինչ, այսինքն ինչպես միշտ եղել է Հայաստանում բոլոր ընտրությունների ընթացքում, սկսած 1995 թվականից, ընդամենը փոխվում է տեխնոլոգիաների, մեխանիզմների տեսակարար կշիռը, այսինքն եթե սկզբում ֆիզիկական ուժներ ավելի շատ դեր տանում, ահաբեկումը այդ ուժի գերակայություններ ավելի շատ դեր տանում, հիմա մեխանիզմները նույնիսկ օրենսդրական ինչ որ միջոցառումների են վերածվել, այդ ռեյտինգային համակարգը դրա վառ վկայությունն է, այսինքն հնարավորինս օրենքին ադապտացնել ընտրակեղծարարության այդ տրամաբանությունը եւ մոտիվացիան։ Ես կարծում եմ սա է իրականությունը եւ ես իմաստով որևէ նոր բան մեծ հաշվով տեղի չի ունենում։ Այլ հարց է թե ինչը տեղի ունենում իշխանության ներսում, և այստեղ իսկապես կա մրցակցություն մի շարք պատճառներից ելնելով, այսինքն առանցքայինը իմ կարծիքով այն է, որ Սերժ Սարգսյանը պետք է լուծի իր նախագահի պաշտոնը թողնելուց հետո իր անելիքների հարցը, այսինքն փորձելու է մնալ որպես վարչապետ, փորձելու է ազդեցությունը պահել որպես ՀՀԿ նախագահ, թե ընդհանրապես պատրաստվում է քայլ առ քայլ հեռանալ, բայց պետք է թողնի արդեն իրենից հետո իր համար վստահելի ժառանգորդ, իր համար վստահելի իշխանություն, եւ այս հանգամանքը իշխանության ներսում է որոշակի մրցակցություն բերում, որովհետեւ այսպես թե այնպես բոլորն են հասկանում, որ ինչ որ բան պետք է փոխվի, այդ ստատուս քվոն պետք է փոխվի 18-ից հետո խնդիրը լուծելու համար, առաջնային այստեղ բնականաբար երկրում վիճակ փոխելը չի, առաջնայինը վստահելի իշխանություն ձևավորելն է, եւ այստեղ մրցակցություն որպես այդպիսին կարող է տեղի ունենալ իշխանության ներսում, բայց երկարաժամկետ առումով, ոչ միայն ընտրական գործընթացի տեսանկյունից։ Շնորհակալություն։ Իդեպ հանրապետական կուսակցության ցուցակը վերլուծելիս որոշ փորձագետներ ուշադրություն հրավիրեցին այն հանգամանքի վրա, որ դրանում ըստ էության բացակայում են գործող վարչապետի թիմակիցները, երևի 1-2 բացառությամբ։ Սա դուք ինչով եք պայմանավորում, արդյոք սա նշանակում է, որ Կարեն Կարապետյանը, պան Բադալյանին նշած այդ վստահելի հաջորդի դերում չի դիտվում առայժմ, բայց միևնույն ժամանակ օրինակ շատերը նկատում էին, որ գործող քաղաքապետ Տարոն Մարգարյանի այսպես հյուրայիններ են ներգրավել այս ցուցակում և այս համատեքստում, ինչ կասեք։ Ճիշտ ասած չգիտեի այդ մասին, դժվարն է որևէ գնահատական տալ, որտեղ քանի որ մի հոգի է որոշել այդ բոլորը, երևի նայել են այն տեսանկյունից, թե ովքեր ավելի արդյունավետ են ձայն բերելու տեսակետից, հա, ուրիշ պատճառ ես չեմ տեսնում, որովհետև վարչապետի թիմ ասվածն էլ մի քիչ բան է, այնուամենայնիվ դա այն մարդիկ են, որոնք խելով, վազելով գնացին հանրապետական դարձան, չէ՞, հա, այսինքն առանձնահատուկ
կարգավիճակ ես այդ մարդկանց չէի տա։ Վարչապետից հետո դարձան, պարոն։ Հա, վարչապետից հետո, բայց եթե մարդիկ, որոնք կարող են ինչ-որ մեկից հետո գաղափարական դաշտ փոխել կամ հանկարծ գաղափարական դառնան, ուրեմն վաղն էլ կարող են մեկ այլ դաշտում հայտնվել, ինչ-որ մեկից ու մեկ ուրիշից հետո։ Դե եթե իր թիմն է, իրենից հետո իրեն հետևելով դարձան հանրապետական։ Դե դա ես դա վատ եմ գնահատում, էլի մինչև այդ դառնային մեկ ու մեջ դառնային այդ ուրիշ բան։ Պարոն Բաղդասարյան, դուք ինչ կասեք, այ վարչապետի թիմակիցների բացակայությունը ցուցակում ինչպես է բացատրում։ Վարչապետի թիմակիցները սպասվածից ավելի քիչ էին, ես կարծում եմ պատճառներից մեկն այն է, որ Սերժ Սարգսյանը իդեմս Կարեն Կարապետյանի հակառակորդ է տեսնում, մրցակից է տեսնում հասարակության կողմից ընկալելիության առումով, նրա վարկանիշը բավականին բարձր է։ Այսինքն տեսականորեն Կարեն Կարապետյանը կարող էր հետագայում, ունի եւ բավարար ռեսուրսներ, եւ բավականաչափ խարիզմա, եւ որ շատ կարեւոր է կապեր Ռուսաստանում, այսինքն պոտենցիալ վտանգ է։ Ինչը չի կարելի ասել, օրինակ ձեր նշած Կարոն Մարգարյանի մասին, չէ՞, նրանից վտանգ սպասել պետք չէ։ Ըստ այդ մեր կարծում եմ, որ Սերժ Սարգսյանը կազմել է ցուցակները, ընտրել է հնարավորինս անշար, հնարավորինս սուսուփուս մարդկանց, ովքեր սուսուփուս կոճակներ են կսեղմել, այնպես ինչպես իրենց կասեն, եւ երբեք որևէ վտանգ չեն ներկայացնի իշխանության համար։ Ընդհանուր իշխանությունները ասելով պետք է հասկանանք հենց Սերժ Սարգսյանը, որտեղ կապ չունի, ասենք, տեսեք, դուք ասում եք անունը թվարկեցիք, չէ՞, ասենք Վիգեն Սարգսյան, հա, Արփինե Հովհաննեսյան, ինչ որ ասում եք, նրանց հնարավորություն է տրված, նրանց ոչ մի հնարավորություն չի տրված։ Նրանք որոշումներ ընդունող չեն, Հայաստանում որոշումներ ընդունում է շատ փոքր խմբակ, չէ՞, որը կապ չունի անվանական իրենց պաշտոնների հետ։ Նրանք ինչ որ մեկը, ասենք, Սերժ Սարգսյանի, չգիտեմ, Օրիոխոր տղայի հարևանը կարող ավելի մեծ հեղինակություն ունենա, քան ասենք ազգային ժողովի նախագահը։ Այսինքն հիերարխիաները իրական եւ դիտվոսային բացարձակապես տարբեր։ Եվ Կարեն Կարապետյանը վարչապետը կարող էր ձևավորել թիմ, ունենալով, ասում եմ, միջոցներ, ռեսուրսներ, խարիզմա կապել, դրա համար էլ իրեն հնարավորինս փոքր ներկայացածություն ցույց տվեցին ազգային ժողովում, ավելին արձանագրեցին, որ նա վերջին 4 տարիներին չի բնակվել Հայաստանում, հետևաբար այդ հարցը կբարձրանա նաև 2018-ից հետո, երբ վարչապետի խնդիր առաջանա։ Նրանք հիշեցին, չէ՞, որ քանի որ այն ժամանակ դու վերջին 4 տարում մշտապես չէի բնակվել, այդ դրույթը հիմա էլ է տարածվում։ Այդ ուշագրավ է, որ այդ հարցի հետ կապված այսպես բավականին հեղեղուկ են հնչում պատասխանները, օրինակ Վահրամ Բաղդասարյանը տակավին վերջերս մի փոքր այլ կերպ ներկայացրեց այդ խնդիրը, նույն ինքը վարչապետը ԵՊՀ-ում, օրինակ, ասում էր, կարող է եւ ունեմ խնդիրը, այսինքն տեղ է թողնվում ամեն դեպքում, կարծեք թե այս հարցի շուրջ սրբագրումներ անելու արդեն ընտրություններից հետո։ Ես, եթե կան հարցեր, հարգելի գործընկերներ, խնդրեմ համեցեք։ Եթե ոչ, ես կուզենայի, որ անդրադառնայինք նաև մի հարցի, պարոն Ռուբինյան, դուք ձեր խոսքում նշեցիք, որ այն ուժերը, որոնք այսպես այդ նախնական աժիոտաժը ին ստեղծում, թվում էր, թե իրենք են տանում պրոցեսը եւ թվում էր, թե հեսա ինչ են անելու, վերջնարդյունքում մենք տեսանք, որ այդ մարդիկ կամ այդ ուժերը հայտնվեցին ընդհանրապես այս ընտրական գործընթացից դուրս։ Նույն Վիկտոր Դալակյանը, որը ակտիվորեն, հա, դաշինքների ձևավորման գործում էր, կարծեք թե ներգրաված, Դեմկուսից Արամ Սարգսյանը, Պարույր Հայրիկյանը, Արամ Հարությունյանը եւ այլք, ահա այս մարդկանց, այս գործիչների ընդհանրապես դուրս մնալ է այս գործընթացից, առաջիկայում կարող է հանգեցնել ինչ-որ նոր միավորի ձևավորմանը նրանց շուրջ, այսինքն նրանք իրենց տեղը որևէ ձևով կարող են ունենալ քաղաքական այսպես համայնապատկերում, թե այլևս այդ սերնդափոխության տրամաբանությունից ելնելով նրանց կարելի է արդեն թողնել անցյալում։ Նախ ես խորհուրդ կտայի իրենց հրավիրեիք մի օրել անպայման պատրաստվում են դրանել, թող պատմեն իրենց ինչ ծրագրեր ունեն եւ ինչի հասան եւ ինչու չհասան ինչ որ բաների։ Ես կարծում եմ, որ այդ խառնաշփոթից ուրեմն դուրս մնալը որևէ նշանակություն չունի եւ դրդապատճառ չի ինչ որ առանձին քաղաքական ուժ սարքելու կամ միավորվելու, որովհետեւ շատ տարբեր դեպքեր եւ տարբեր դեմքերի հետ գործ ունենք։ Բայց նրանք պատրաստ էին բոլորը միավորվել մեկ դաշինքում, այդ տարբերություններով հանդերձ չմոռանալ։ Չէ, դա մանր խորամանկությունները մի կողմ թողնենք, այնուամենայնիվ բոլորն էլ հասկանում էին, որ մեկ դաշինքում դա հնարավոր չի, եւ ամեն մեկը իր
ծրագիրն ուներ, որը հիմա մի մասը հաջողեցին, մի մասն էլ տապալվեցին, եթե իրենք ցանկություն ունեն իրենց տապալման վաճառների մասին խոսելու, կանչեք թող խոսեն, բայց մեր համար, ինձ համար անձամբ դա հետաքրքիր թեմա չէ։ Շատ լավ, պան Բաղդասարյան։ Ես կարծում եմ, որ այդ ձեր թվարկած մարդիկ դուրս մնացին քաղաքական գործընթացներից, դա ոչ այդ ուժերի վրա ազդեց, ոչ էլ քաղաքական գործընթացների վրա ազդեց։ Նրանք բնականաբար ինչու միավորվել ինչ-որ բան ստեղծել չեն կարող, որտեղ տարօրինակ բան կստացվի, չէ՞, կստացվի դաշինքներից դուրս մնացածների դաշինքի նման ինչ-որ տարօրինակ մի բան կստացվի, ինչը բացարձակապես անիմաստ է։ Կարծում եմ, ձեր նշած մարդկանց մեծ մասը վաղուց պիտի քաղաքականությունից դուրս եկած լիներ, և հիմա դա արդեն համարյա պաշտոնապես արձանագրվեց։ Նրանք այլևս անելիք չեն ունենում քաղաքական դաշտում, և եթե շատ անկես լինեմ, չեմ կարծում, թե քաղաքական դաշտը դրանից ուժելու է։ Շնորհակալություն, եթե այս հարցի հետ կապվում եք ասելիք, եթե ոչ, արդեն կխնդրեմ, փորձենք ուրվագծել, ինչպիսի պատկեր եք տեսնում առաջիկա խորհրդարանում, արդեն հայտնի են ուժերը, նրանց ուրեմն ցուցակներին անդրադարձանք, նշվեց հա գաղափարական ուրեմն ըստեյության մրցակցության բացակայության մասին, այնուամենայնիվ դուք ինչպիսին է ձեր կանխատեսումը, ինչ հարաբերակցությամբ այդ ուժերը և որ ուժերը ներկայացված կլինեն խորհրդանում, խնդրեմ պան Բադելյան։ Ես չեմ ուզում կանխատեսում անել, թե ինչ հարաբերակցություն կլինի, մանավանդ Հայաստանի դեպքում դա ընդհանրապես անշնորհակալ գործ է, վերջին պահին կարող է ինչ-որ պարզապես տրամադրությունից… Հանրապետականները վերջին պահին կարող են չանցնել։ Չէ, կանխատեսումները անշնորհակալ են հենց այն պատճառով, որ հենց դա է երաշխավորված գրեթե, որ անցնելու են և անցնելու են այն տոկոսներով, որով գրեթե միշտ են անցել։ Այսինքն այդ մրցակցության բացակայությունը, այսինքն օրինական սահմանադրական մրցակցության բացակայությունը, կանխատեսումները դարձնում են ընդհանրապես անշնորհակալ բան, որովհետև վերջին պահին ընդամենը մարդկային հարաբերություններից ելնելով կարող են տոկոսներ փոխվել, ընդամենը մարդկային հարաբերություններից, տրամադրություններից ելնելով։ Ես ընդհանրապես կարծում եմ, որ այստեղ 2017-ի խորհրդարանը ինչ-որ իմաստով միջանկյալ խորհրդարան է լինելու, այդ անցումային խորհրդարանը ոչ միայն կառավարման մոդելի տեսանկյունից, այլ ընդհանրապես քաղաքական զարգացումների տրամաբանության։ Եվ այդ իմաստով, օրինակ, այն, որ ընդդիմության կուսակցությունների միջև կարող է տեղի ունենալ մրցակցություն առանձին, ես կարծում եմ, դա նույնիսկ ինչ-որ իմաստով դրական կամ ողջամիտ տար պարունակող բան է, որովհետև Հայաստանում կա իսկապես ընդդիմության առաջին հերթին վերաֆորմատավորման անհրաժեշտություն, մինչև դա տեղի չունենա, մինչև չձևավորվի մի իսկապես այլընտրանքային համակարգ իշխանական համակարգին, որը կենսունակ կլինի հասարակության հետ իր աշխատանքի տեսանկյունից, ես կարծում եմ այլևս իշխանության թելադրող դերին մրցակից չի կարող լինել։ Մինչև ընդդիմության ներսում այս պրոցեսները չհասունանան և չկայանան, չբյուրեղանան, ես կարծում եմ իշխանությունն է լինելու առավելապես թելադրողը, այդ ներքաղաքական թե օրակարգի, թե գործընթացի, դուր գա դա մեզ, թե ոչ, դուր գա այդ օրակարգը մեզ, թե ոչ, սա այլ հարց է ընդհանրապես, և մեխանիզմները նաև այլ հարց են, բոլորս գիտենք, որ այդ մեխանիզմները կապ չունեն կամ շատ քիչ մասով կապ ունեն օրենքի և օրինականության հետ։ Այստեղ խնդիրը ընդամենը այն է, որ պետք է սկսվի գործընթաց, և այդ գործընթացը, որ իշխանության ներսում նշեցի, այդ որոշակի մրցակցության ձևով, պետք է նաև բավական հասունանա ընդդիմության մեջ, ընդդիմությունը պետք է այդ վերաֆորմատավորումը իրականացնի և հասցնի որևէ տրամաբանական հանգրվանի, եթե դա տեղի չունենա, եթե ծերնդափոխություն ասվածը ոչ միայն տարիքային և անվանական, այլ նաև որակական, բովանդակային մեխանիզմի մեթոդաբանության առումով տեղի չունենա, ես կարծում եմ, այստեղ կանխատեսելու, որևէ բան կանխատեսելու անհրաժեշտություն այլևս չի լինի, կշարունակվի այն, ինչ կա։ Շնորհակալություն, պան Բաղդասարյան։ Գիտեք, հասարակության 85-90% ակնհայտորեն դժգոհ է իշխանություններից, այն ՀՀԿ-ից։ Այս պայմաններում, երբ որ հարց է բարձրանում, ինչ եք կարծում ՀՀԿ-ն առաջին տեղ կզբաղեցնի, թե չէ, դա նույն նշանակում է, մարդը հարցում է, ինչ եք կարծում, ընտրությունները կկեղծվեն, թե չէ, դա նույն հարցն է, բնականաբար հասարակության 90% ասում է, այո, ՀՀԿ-ն կունենա մեծ ամասնություն, այսինքն ասում է, այո, ընտրությունները կկեղծվեն, սա կանխատեսելի, ցավոք կանխատեսելի է, որ ընտրությունները կկեղծվեն,
Բայց քանի որ նախկին վարչապետը ասում էր, չէ՞, ասում էր, եկեք ճգնաժամի մասին չխոսենք, գուցե մեր կողքով անցնի, գուցե եկեք այդ հարցի մասին չխոսենք, գուցե այս անգամ քիչ կեղծվի, հա՞, ամեն դեպքում լավատեսություն հաղորդենք մարդկանց։ Իսկ այդ կանխատեսելից դուրս, որ հանրապետականը կանցնի, ինչպես նշվեց, այ մյուս բևեռի հետ կապված ինչ կանխատեսումներ ունեք, օրինակ Հայ ազգային կոնգրեսը եւ Հայ հեղափոխական դաշնակցությունը նախորդի մտրություններում բավականին անսպասելի արդյունքներ արձանագրեցին, շատ ցածր, հա, վերջից առաջին տեղում համարյա լինելով, այս առումով ինչ պատկեր կարող ենք ունենալ։ Հիմա իհարկե շանսերը հաջորդ խորհրդարանում հայտնվելու շատ ավելի շատ են, եւ կոնգրեսին եւ դաշնակցությանը։ Իհարկե դրա, որ թիմ ընտրությունները ամեն դեպքում համապետական ընտրությունից շատ բան ունի։ Մարդը թիմ ընտրություններում կարող էր 5000 դրամ վերցնել, որտեղ ընդամենը գյուղապետ էր ընտրում։ Իսկ երբ որ պետության ապագային է վերաբերում հարցը պետության ճակատագրին, մարդը ավելի լրջորեն է մոտենում իր ընտրությանը եւ գուցե այդ գայթակղությանը չտրվի, գուցե հորդորներին չտրվի։ Այսինքն ակնհայտորեն հիմա կոնգրեսի դաշնակցության մյուս քաղաքական գաղափարական ուժերի շանսերը ավելի մեծ են խորհրդարանում հայտնվում։ Ճիշտ է, բայց գայթակղության ինչ որ մի չափի դա չէ, որ եթե դրան դիմանում ես, արդեն թիվը կապ չունի։ Ես այդ առումով մի քիչ ավելի լավատես եմ, որ այո, թիմ ընտրությունների նման չի լինի։ Ես այսպես հարցը կձևակերպեի։ Սերժ Սարգսյանի այս նոր սահմանադրությունը և դրանից բխող նոր ընտրական օրենսգիրքը ստեղծել են պայմաններ, որպեսզի երկրում իշխանապողություն տեղի ունենա և ի վերջո այս ատելի ռեժիմից ազատվենք։ Ակնհայտ է, որ չկան այդպիսի պայմաններ, ուրեմն խորհրդարանն էլ նույն որակը կունենա, այսինքն էական տարբերություն չի կարող ունենալ, հա, իշխանությունը կպահպանվի։ Հիմա այս իրավիճակում կա արդյոք շանս, որ ենթադրենք այս ընտրապայքարը ի վերջո վերաճի համաժողովրդական պայքարի ռեժիմի դեմ, հա, ինչպես տեղի ունեցավ 2008 թվականին, 2013-ին։ Այդ հնարավորությունը կարծում եմ միշտ էլ կա, բայց հույսերը բավականին աղոտ են, մենք պետք է տեսնենք, թե առայժմ ես տեսնում եմ, որ ընտրաշավն էլ ընդդիմության կողմից, ոնց որ թե սովորական, ոչ թե այսպես ասած հեղափոխության հիմք ստեղծող ընտրաշավ են, այլ ոնց որ դասական ճանապարհով, հա, գնանք այս գեղում, այսպես խոսենք, այնտեղ քարոշչությունը այսպես անենք, այդպես անենք, դրա արդյունքը կլինի այն, որ ունենանք այն, ինչ որ միշտ ունեցել ենք։ Բայց մի ժամանակ, պան Ռուբինյան, նկատի առնենք, որ ամեն դեպքում փոխվել է ընտրական օրենսգիրքը և կարծեք թե առկա են որոշակի օրեն դրական առումով գործիքներ, նոր գործիքներ և նաև նոր քաղաքական ուժերից ավելի շատ են այսպես պատրաստ տեղերում տեր կանգնելու իրենց քվեներին, արդյոք սա ազդեցություն չունի ընտրական տեղամասում խախտումներ անելու հանդեպ, հա, բայց ես պիտի ասեմ, որ ինչ որ ազդեցություն կունենա, բայց նույն 2008 թվականին, երբ որ ես այսպես ասած ակտիվ դերակատարություն ունեի ընտրությունների կազմակերպման հարցում, հա, Շենգավիթի շտաբում էի աշխատում, ես պետք է ասեմ, որ այն ժամանակ էլ հիմնական ընտրախախտումները տեղի էին ունենում դրսում, ներսում շատ քիչ խախտում, գոնը այն տեղամասերում, որոնց պատասխանատուն ես եմ, հա, հիմա լավ, այդ իրենք էլ են դա իմացել, հասկացել և հենց դրա համար էլ ինչ են արել, դրա համար էլ իրենք փաստորեն այս նոր օրենսդրությամբ ստեղծել են ավելի ուժեղացված թիմեր դրսում ընտրակաշարքի համար, վարչական ռեսուրսի, թաղի լավ տղերքի գործերը։ Հիմա մենք սա պետք է հաշվի առնենք, որ փաստորեն իշխանության խախտումների հնարավորությունը դրսում երապատվել է, ես կասեի, ինչ-որ տեղերի, եթե չասենք տասնապատվել, սա է խնդիրը։ Հիմա վերադառնալով այնուամենայնիվ ինձ համար ցանկալի զարգացումը, որ այնուամենայնիվ այս հերթական կեղծ ընտրությունները վարձացնեն մի նոր ժողովրդական պայքարի ալիք, այս տեսանկյունից եթե նայում ենք, ապա երկու այս մեր երիտասարդ
դաշինքների մասին պիտի խոսենք, չնայած առայժմ ես համ երկը եւ ազատ դեմոկրատները, հա? Իսկ Օսկանյան, Օհանյան, Ռաֆի դաշինքը Օսկանյան, Օհանյան, Ռաֆի դաշինքը մինչեւ ենթադրենք 3 չառաջ օրը ես հակված էի կարծելու, որ լավ իշխանությունից նեղացածների ուրեմն եւ իսկապես բանեն, դեմ են այս իշխանություններին, բայց գաղափարական ընդդիմություն չեն, հա, Ռաֆիի միանալը մի այլ պատմություն է։ Ոչ, ոչ, չունեն։ Հիմա այս ձերբակալությունը ինձ համար ճիշտ ասած շատ կասկածելի է, ոնց որ որովհետև իշխանությունը, եթե ինքը ուզում է իսկապես այդ ուժին վնաստա, ապա այդպիսի ձերբակալություն չպիտի արել, էլի, հա, իսկ եթե ուզում է ուղղակի ավելի այնպես ընդդիմադիր իմիջ պարքերի այդ բանը, հենց հատուկ պետք է այդ բանը անել, այնպիսի տպավորություն ունեմ, որ հատուկ են արել, որպիսի ասեն, այ տեսեք, այնուամենայնիվ Օսկանյանը մեզ անկեղծ ընդդիմություն է, ինքն էլ իրենից վախենում։ Կարծում եք նման խնդիր կա, հիշենք, որ նույն պարոն Օսկանյանի հետ կապված այդ փողերի լվացման գործընթացն էր ժամանակին, հա, արվեց։ Հա, բայց ինչու հենց այս պահին, ինչու հենց այս պահին վերցրեցին եւ այդպիսի մի գործ արեցին։ Պարոն Ռուբինյան, արչի ծառայություն են մատուցել։ Ահա, ոստիկանապետը չեմ կարծում։ Չեմ կարծում, որ ոստիկանապետը ինքնագլուխ կարող էր այդպիսի հրահանգ տալ։ Սա չեմ պնդում, բայց սա ինձ շատ կասկածելի թվաց։ Հակոբ, դուք ունեք այս հարցի հետ կապված ձեր նկատառումները։ Կոնկրետ ձերբակալության հետ կապված։ Այո, այո, կամ ինչ է ուզում ապացուցել դրան իշխանությունները, բացառում, որ իսկապես հանցակազմ կարող է լինել։ Անկեղծ ասեմ, հանգամանալից չեմ հետևել ինչի համար ձերբակալվել կոնկրետ ինչ արը, բայց իհարկե Հայաստանի դեպքում բացարձակապես զարմանալի չի, երբ որ իրավական մեխանիզմը ծառայում է քաղաքական նպատակի, եւ այս առումով իհարկե ընդամենը կարող է լինել դրա հերթական դրսևորումը, ակնհայտ է, որ չէր կարող պատահական լինել, այսպես ձերբակալվել, հետո պարզվել, որ Վարդան Օսկանյանի որդին է, հետո մտածեին, որ դա աղմուկ առաջացնող է, անկասկած քաղաքական համատեքստ է ունենալու, այսինքն այս առումով գոնե պատահականությունը, ընդամենը իրավական ընթացակարգի առկայությունը, կարծես թե բացառվում է, այսինքն եթե արվել է մի բան, արվել է հստակ գիտակցելով դրա ռեզոնանսը։ Իդեպ այս նույն դաշինքի հետ կապված մամուլում տեղեկատվություն է շրջանառվում, որ հաջորդի թիրախում կարող է հայտնվել Սեյրան Օհանյանի գործունեությունը, նրա պաշտպանության նախարար աշխատած տարիների հետ կապված, կարող են ինչ-ինչ փաստեր վերհանվել, հիմա եթե հաջորդի նման քայլ լինի, սա դուք ինչպես եք գնահատելու, սա ձեզ համոզելու է, որ այս դաշինքը իսկապես ընդդիմադիր է ամբողջովին։ Կարծեմ պաշտպանված է, չէ՞։ Այդպիսի մի բան կա, չեմ տիրապետում։ Հարուզարշավի ընթացքում կարող են ձերբակալվել։ Նախագահի թեկնածուի դեպքում այդպես էր, բայց ճիշտ ասած չեմ, չգիտեմ այդ բանը, լավ, համարեմ։ Չհասնեն ձերբակալության։ Դերի երկի մաս կլինի, հիմա ես նախորդ դեպքը, այնուամենայնիվ պարոն Բադալյանն էլ դուք եք երևի համաձայնեցիք, որ բանա, հա, առանց քաղաքական ոչինչ տես բան չէին անի, հիմա ինչ օգուտ ստացան իրենք այդպիսի բան անելուց, հա, իշխանությանը ինչ օգուտ դրանից։ Իսկ դժվարանում իշխանության, դե ես էլ ենթադրում եմ, որ միակ նպատակը կարող էր լինել, որ ապացուցել, որ այնտեղ մեզ ընդդիմադիր մարդիկ են, ժողովրդի մասեք, որ մեր խաղը չի, կամ էլ ուրիշներին հասկացնելու համար, չէ՞, որ մյուս ուժերին արդեն հասկացնելու համար, որ տեսեք, նույնը կարող է տեղի ունենալ ձեզ հետ։ Որ ուժերի, իրական ընդդիմությանը դա չի վերաբերում, հա, ուրեմն ու Ծառուկյան դաշինքին հասկացնեն, Արթուր Բաղդասարյանին հասկացնեն, բայց այդ սցենարով աշխատող մարդիկ են, ինչ կարիք կա հասկացնելու։ Եվ վերջում այնուամենայնիվ մի հարց, պարոն Ռուբինյան, ձեզ ուղղեմ, ինչպես եք դուք գնահատում այն, որ ձեր նախկին կուսակցական ընկերը, ՀՀՇ վարչության նախագահ Արա Ձուրաբյանը ընդգրկված է Ծառուկյան դաշինքում, իսկ այն մյուս կուսակից ընկերներից նախկին Ալիկ Արզումանյանը, կարծեմ Հովհաննես Սիգիթյանը, այնուամենայնիվ նշեցին, որ իրենք ձեռնպահ կմնան այդ դաշինքում ներգրավելուց։ Ձեռնպահ մնալը դրական եմ գնահատում, ողջունել եմ, որ այնուամենայնիվ իրենց մեջ
ուշգտան հրաժարվելու այդպես իվանից, որքան գիտեմ հայտարարեցին հերթական անգամ, որ վարչության նիստ է եղել, որտեղ միաձայն որոշում է կայացվել դաշինքին այդ միանալու, ինձ հասած տեղեկություններով հերթական անգամ ուրեմն ստել են, ոչ մի նիստ չի եղել, համարենք սա այսպես Արարատ Զուրաբյանի անձնական ուրեմն կարիերան դասավորելու գործունեություն, որտե աստված իրեն դատավոր, ինչ ասեմ։ Լավ, շնորհակալություն, հարգելի բանախոսներ, ամեն դեպքում կարծեք թե ձեռնպահ եք մնում նշելու, բայց ես եւս մեկ անգամ տամ այդ հարցը ձեզ, ոչ իշխանական դաշտի որ ուժերի շանսերն են ավելի մեծ եւ որոնք կհայտնվեն առաջիկա խորհրդարանում, կխնդրեմ թվարկել ձեր այս պահին ունեցած ենթադրությունները, պարոն Բաղդասարյան, ձեզից սկսենք։ Ես իհարկե կոնկրետ նախատեսումներ չունեմ, կասեմ, որ ձեր ասած ոչ իշխանական ընդդիմադիր ուժերի խորհրդարանում հայտնվելու շանսերը մոտավորապես հավասար են եւ բավականին բարձր են, նրանք կհայտնվեն խորհրդարանում։ Բոլորը։ Միքը, ես դու կարծում եք, որ բոլորը ընդդիմադիր են կամ ոչ իշխանական։ Դե իշխանական կարծեք միայն դաշնակցությունը եւ հանրապետականն է այս պահին։ Իսկ օրինաց երկիրը, իսկ ես եւս կարծում եմ, որ բոլորի համար տեղ կգտնվի խորհրդանում, իհարկե էլի կոմունիստները բացառում եմ, բայց կարծում եմ մնացյալ բոլորը կտեղավորվեն խորհրդանում ինչ որ մասով։ Իմ դատողությունը հիմնված է Սերժ Սարգսյանի, այսպես ասած, քաղաքականության խաղի ոճի վրա, 2012-ին էլ նա փաստացի բոլորին, այսպես ասած, տեղավորեց խորհրդանում ամեն մեկին մի ձևով, և կարծում եմ այժմ էլ որևէ մեկին դուրս չեն թողի, և բոլորը նաև Ռաֆի և ենթադրում եմ, որ այո, եթե տեղի չունենա, այսինքն եթե որևէ մեկը թույլ չտա մի այնպիսի սխալ, որը իշխանությանը շատ կբարկացնի, առայժմ որևէ մեկը կարծես թե այդպիսի սխալ թույլ չի տալիս, անկախ նրանից, թե ինչպիսի ընդդիմության կարգավիճակում է հանդես գալիս, իրական ընդդիմության, ոչ իշխանական ընդդիմության։ Ի վերջո, քանի որ հայաստանյան քաղաքական դաշտում, չնայած բոլորը հայտարարում են, որ ընտրությունները կեղծվում են, ընտրական մեխանիզմը նենգափոխված է, կեղծիք է եւ այլն, բոլորը գնում եւ մասնակցում են այդ խաղի կանոններով ընտրությանը, եւ բոլորը բացի խորհրդարանում հայտնվելուց որևէ այլ գործունեություն ոչ կարճաժամկետ, ոչ առավել եւս երկարաժամկետ առումով չեն պատկերացնում, բոլորի նպատակը, քանի որ այնտեղ հայտնվելն է եւ դա է պայմանը այդ համակարգային խաղի կանոնի, ստիպված են մտել այդ պայմանի մեջ, թե ոչ, բոլորը դրանից բացի այլ բան չեն պատկերացնում, իշխանությունը կբավարարի այդ բոլորի պատկերացումը, քանի որ դա է խաղի կանոնը։ Ես ճիշտ ասած հույս ունեմ, որ ելքը, այնուամենայնիվ, փորձ կանի քաղաքարտերը խառնելու, այդ հույսից չեմ ուզում հրաժարվեմ, իսկ բանի ազատ դեմոկրատների դեպքում կարծում եմ, այո, հնարավոր է, որ չանցնեն, չթողնեն, ենթադրենք, կոնգրեսը կարծում եմ կանցնի, բայց ի հաշիվ նրա, որ հայտարարել է, որ շատ ավելի լավ մեծ աջակցություն կարող է ցուցաբերել իշխող ռեժիմի արտաքին քաղաքականությանը, քան նույն հանրապետականը, եւ կարծում եմ, որ այդ պրոիշխանական կամ այլընտրանքային այդ դաշինքներից, հա, որևէ մեկին կարող են հանդիս չթողնել հիմա, ով որ իրեն ավելի վատ, հա, չթողնել, մնացածին որպես իրենց համար աջակից ուշ Բաց. Շնորհակալություն, հարգելի բանախոսներ, այսքանով ավարտենք մեր այսօրվա քննարկումը, իսկ ձեզ, սիրելի գործընկերներ, ծանուցեմ, որ մեդիակենտրոնը շարունակում է իր աշխատանքը եւ ժամը 13-ին Պատերազմի եւ Խաղաղության Լուսաբանման ինստիտուտի հայաստանյան գրասենյակը հանրային լրագրության ակումբի հետ համատեղ կանցկացնի քննարկում ռուս-վրացական նոր պայմանավորվածություններ Հայաստանը կունենա այլընտրանքային ճանապարհ դեպի Ռուսաստան թեմայով, քննարկումը կվարի իմ գործընկեր Արշալույս Մղդեսյանը, շարունակեք հետևել մեդիակենտրոնի աշխատանքներին։